Ավանցիներ ջան, ողջույն։ Մի հատ էս անձրևի տակ ռոմանտիկ չնկարվենք։ Սկսեց։ 1, 2։ Սիրելի ավանցիներ ջան, այսօր երկար զբոսնեցինք ձեր բոլորի, գրեթե բոլորի բակերով։ Տեսանք այն աջակցությունը, տեսանք այն ոգևորությունը, որ դուք դեպի փոփոխությունը տածում եք։ Ու մեր համար դա մեծ պատիվ է, մեծ պատիվ է, որ պատմությունը մեզ է հանձնարարել այդ փոփոխությունը բերել։ Մենք մեծ գործ ունենք անելու իրար հետ։ Ի՞նչն է այդ գործը։ Փոխել էս մարդկանց։ Ինչու փոխել էս մարդկանց։ Սկսենք սկզբից։ Երբ իրենք եկան իշխանության, տենց համեստ ու ամաչկոտ տղեկ էին։ Հիշում եք, չէ՞։ Շատ համեստ, շատ ամաչկոտ։ Հետո ամեն տարի սենց հայլու մեջ նայում են, սենց ձայները ավելի կոշտ ա լինում, ավելի բրուտալ են լինում, մարդկանց ավելի շատ մարդկանց են սկսում տարբեր ձևի նեղացնել, մեկը կա անգամ այնքան ուժեղ էր, որ երկու հոգի բռնել էին, որ մեր սփյուռքահայ բարեկամներից, հայրենակիցներից մեկին վիրավորի շատ վատ ձևով, այդպիսի ուժեղ տղա էր նա։ Ու այդ ամաչկոտ տղեկը վերջում դառել են շատ անամոթ տղեկ։ Երբ մենք ուզում ենք իշխանության գա մարդ, ով իրական որակական փոփոխություն պետք է բերի, մեր հիմնական ցանկությունը էս է, որ մեր երկրում լինեն իրապես համեստ, իրապես աշխատասեր, իրապես հայի նկարագրով մարդիկ։ Մեզ պետք չեն լկտիություններ, մեզ պետք չի խառնակչություն, մեզ պետք չի իրար վիրավորել, մեզ պետք է համերաշխ իրար հետ ապրենք։ Մենք իրար հետ, գիտեք ժողովուրդ, բայց մի բան էլ ասեմ, աշխարհում ամենաանվտանգ երկրներից մեկն է միշտ եղել Հայաստանը, որտեղ հայ ա եղել, այնտեղ հանցագործությունները քիչ են եղել։ Չնայած 8 տարվա ընթացքում կրկնապատկվել է, բայց էլի աշխարհի ամենաանվտանգ երկրներից մեկն է։ Իսկ ինչ կլինի, եթե օտար տարրը իրենք փորձեն Հայաստան բերեն։ Մենք գիտենք ինչ կլինի։ Եվրոպայի կենտրոնում, այդքան զինվորականների մեջ մի հատ հայի չկարեցան պաշտպանեին, որ Սաֆարովը չհասներ։ Մեզ այս ծայրամասում, Կովկասի խորքերում ո՞նց են պաշտպանելու։ Ո՞նց են, իրանք Եվրոպայում չկարողացան պաշտպանեն մեր հայ զինվորականին ադրբեջանցու նկրտումներից, ադրբեջանցու ագրեսիայից։ Ստեղ ո՞նց են մեզ պաշտպանելու։ Գիտեք ոնց են պաշտպանելու։ Գալու են, նկարվեն, ցավակցություն հայտնեն, մի հատ հուզիչ ելույթ ասեն ու գնան։ Մենք պետք է մեր հարցը լուծենք, իսկ մեր հարցը այսպես ենք լուծում։ Բերում ենք փոփոխություն մեր երկրին։ Չենք թողում օտար տարրերը գան եւ բուն դնեն մեր երկիր ու գիշեր ցերեկ աշխատում ենք Հայաստանի բարեկեցության համար։ Ուժեղ Հայաստանը աշխատանքով ա լինելու։ Պատմության մեջ ոչ մեկ մեր ձեռները չի բռնել, ասել մի զարգացրու քո հայրենիքը։ Մենք պետք է զարգացնենք մեր հայրենիքը, ամսի 7-ը էդի առաջի քայլն ա, դրանից հետո բազում քայլեր են գալու։ Իրար հետ բոլորս միասին պետք է աշխատենք, ժողովուրդ։ Իրար հետ։ Գազ տանք, բոլորս գնանք ընտրության, որովհետև եթե չեն գնում ընտրության, բոլորին ենք ասում, այդ ձայնը գնում ա Փաշինյանին։ Գնացեք ընտրության, որ սրանք գնան։ Գնացեք ընտրության, որ գնան։ Ապրեք շատ, սիրելի ավանցիներ։ Շուտ ավարտեմ, որ չմրսեք, ու առաջ գնանք, առաջ դեպի հաղթական, մեր երկրի համար հաղթական ու շրջադարձային օր։ Ապրեք շատ։ Փոփոխությունների համար, համար, փոփոխությունների համար, համար, ապրեք։